Վիլեն Գաբրիելյան։ Շնորհակալություն, հարգելի նախագահություն, այդ թվում հարգելի պարոն Վարդևանյան, հարգելի գործընկերներ, հարգելի ուժը Հայաստան խմբակցության անդամներ, հարգելի Հայաստան խմբակցության անդամներ, բարդ բան չի իրականում։ Անկախ նրանից, թե ինչ վերաբերմունք ունենամ, էլի, թե քաղաքական առումով, թե անձնապես։ Ես միջև իմ ելույթը խոսացել եք, ասելիքը շատացել է, բայց մի երկու կոնկրետ նպատակով է դուս եկել։ Ես ամեն դեպքում Տիկին Գասպարյանի հետ համամիտ եմ, որ իմ վրա օրինակ բերեմ, որ ոչ մեկին չնեղացնեմ, մինչև 2018 թիվը, հա, որոշակի առումով դարել էինք անվճարունակ։ Ես դարել էինք ասելով նկատի ունեմ մեր ընտանիքը, բայց դե ինձ երկար ժամանակ պարոն Սիմիզյանն է ճանաչում, իսկ պարոն Սիմիզյան, մինչև 2008 թվականը անվճարունակ էր մեր ընտանիքը, ձեր կարծիքով, ձեր իմացածով, վճարունակ էր, չէ, բավականին նորմալ տենց, էլի, 2008-ից հետո ինչ բաներ սկսվեց փոխվել։ Մինչև 2008 թվականը ես էլ եմ աշխատել պետական համակարգում կարճ ժամանակ եւ սկսել եմ չաշխատել, որովհետեւ տեսել եմ համակարգային կոռուպցիա։ Եվ երբ որ հարց է հնչում մարդուն, իսկ ինչ է ըստ ձեզ համակարգային կոռուպցիա, ասում եմ լսել եմ, կային էլի, բայց չեմ կարա տենց ձևակերպեմ, էլի դա ինչ է իրանից ենթադրում։ Ես քանի օր անդադ ուզում եմ խոսամ, ես ուզում եմ Տիկին Արեգա Հովսեփյանին շնորհակալություն հայտնեմ առողջապահության հանձնաժողովի տեխնացուին քննարկելու ժամանակ ինքը շատ կարևոր անդրադարձ արեց դեղ շրջանառության ոլորտին։ Եվ բավականին տեղին շեշտադրումներ արեց, եւ դուք մեկ-մեկ համեմատություններ եք անում Վրաստանի հետ, ոլորտներ կա, որ չենք համարում, որ ճիշտ է, բայց ոլորտներ կա, որ համարում են, որ ճիշտ է, եւ մասնավորապես այո, դեղ շրջանառության ոլորտը շատ կարեւոր է համեմատել Հայաստանի եւ Վրաստանի դեղագործական շուկան։ Եվ ըստ այդմ Վրաստանում բնակչությունը 3.9 միլիոն է, Հայաստանում 3 միլիոն է։ Վրաստանի դեղագործական շուկան 680 միլիոն է, Հայաստանի դեղագործական շուկան պլյուս մինուս 200 միլիոնի շրջանակում է։ ԱՀ-ն Վրաստանում 0% է, Հայաստանի Հանրապետությունում ընդհանրապես աշխարհում գրեթե միակ երկիրն է, որ մինչև 20% է հասնում դեղի ավելացված արժեքի հարկը։ Արդյոք դրանք խնդիրներ են, միանշանակ խնդիրներ են։ Իսկ ինչքան է Հայաստանի Հանրապետությունում դեղերի գրանցումը։ Դեղերի գրանցումը գրադացիաներ ունի, տարբեր անվանումներ են գրել, սենց, չգիտեմ, օրիգինալ, ջեներիկ, տենց 500,000 դրամից մինչև 2.5 միլիոն հազար դրամ, իսկ ինչքան է Վրաստանի Հանրապետությունում 500 լարի է, հիմա չեմ կարա դա դոլարով ասեմ իշկանա ստույգ, բայց հաստատ անգամ 500,000 դրամից է քիչ։ Սա ինչ համար եմ ասում։ Հիմա ինչ է իրենից ներկայացնում համակարգային կոռուպցիան։ Ես չեմ սիրում իհարկե ասել, որ ես բացատրում եմ, բայց տվյալ դեպքում պարտավոր եմ բացատրել պարոն Ֆարմանյանին, որ տասնյակ տարիներ աշխատում է պետական համակարգում եւ չի կարող ասի ինչ է համակարգային կոռուպցիան։ Համակարգային կոռուպցիան դա այն երևույթն է, երբ որ վերևից պարտադրված համակարգում ամբողջ շղթայում վերցնում են կաշառք։ Այդ կաշառքը կուտակվում է եւ ի վերջո գնում է դեպի վերև, դեպի ինչ-որ մի X տեղ։ Այսինքն տվյալ պարագայում ոլորտային ղեկավարի ձեռքը։ Ինչպես է աշխատում համակարգային կոռուպցիան, այսինքն նկատի ունեմ, կարա համակարգային կոռուպցիան աշխատի, որ օրինակ Վիլեն Գաբրիելյանը վատ ագահ մարդ է, փող է սիրում, գա դառնա մի հիմնարկի ղեկավար ու ասի այսօրվանից սկսած մենք պետք է այստեղ կաշառք վեկալենք ու դուք պետք է ինձ մուծվեք։ Կարա իհարկե, բայց մենակ մի դեպքում, երբ որ Հայաստանի Հանրապետությունում օրենսդրությունը, օրենքները լինեն լղոզված, մեկնաբանություն տեղ տվող ձևակերպումներով եւ այլն։ Չի կարա օրենքը հնարավորինս հստակ եւ պարզ գրված լինի, բայց Վիլենը լինելով վատ մարդ, ասի դուք օրենքին հակառակ պետք է սաղդ կաշառք վեկալեք, դա ասենք պարզ բան է, դրա համար ես միշտ ինձ անալիտիկ ուղիղ չպետք է ունենաս, դրա համար անկեղծ զարմանում եմ, էլի, ոնց է ասում մարդը ասում է, չգիտեմ ասում է դուք ինչ միտումով եք հարցնում, բայց ես ձեր Տիկին Կարապետյան համաձայն եմ, որ ենթադրում է, որ եթե ասի հա, նշանակում է եղել է մեջը, բայց չեմ ասում եղել է մեջը կոնկրետ որպես փող վերցնող, բայց
ես բացառում եմ, որ Հայաստանի Հանրապետությունում պետական համակարգում աշխատող մարդը չկարողանա ձևակերպի դա ինչ է իրանից ենթադրում, որտեղ դա նշանակում է ինքը անկեղծ չէ։ Հիմա հարց կծագի, թե ինչու համար ես դեղերի օրենքը բերեցի եւ խոսեցի համակարգային կոռուպցիայի մասին։ Ես չէի ուզում, բայց դե դրթել են, ժողովուրդ ջան, ինչ անեմ, թող ներողամիտ լինեն որոշակի առումով նաեւ մեր քաղաքացիները։ Երբ որ Տիկին Հովսեփյանը հարցադրումները բարձրաձայնում է դեղերի վերաբերյալ, ես այդ լիարժեք համաձայնեմ եւ Տիկին Բադալյան, ես կարծում եմ դուք էլ կասկած չունեք դեղ շրջանառության ոլորտում մեծ աշխատանք կա անելու միանշանակ։ Արդյոք կամ օրինակ մեր մեղավորությունը եւ անձամբ իմ մեղավորությունը դրանում միանշանակ կա։ Այդ մեղավորությունը նրանում է, որ ժամանակին ես բավական կամք եւ վճռականություն չեմ ցուցաբերել, որպեսզի այդ ոլորտում մենք գնանք կտրուկ քայլերի։ Բայց որն է Տիկին Արեգա Հովսեփյանի խնդիրը, երբ որ ինքը այդ հարցը հնչեցնում է եւ որպես հիմնական մեղավոր մատնանշում է մեզ կառավարող ուժին։ Իսկ խնդիրը նրանում է, որ Տիկին Արեգա Հովսեփյանը, որը որ նաեւ իր հարց ու պատասխանի ժամանակ մի քանի անգամ շեշտադրեց, եթե ես չեմ սխալվում, բայց ոնց որ չեմ սխալվում, տենց բան կար, չէ, գիտելիքի մասով 5-րդ դասարանի գիտելիքա, 7-րդ դասարանի գիտելիքա, տենց տիրապետ էիք էլի, էդ էլ տենց որոշակի պսևդո ինտելեկտուալիզմա, որի դեմ իրականում Հայաստանում դեռ երկար տարիներ կարծում եմ պետքա պայքարել, որովհետև կրակը չենք ընկել էլի, որ մեր դիպլոմը կարմիր չի նշանակում ինտելեկտ եւ գիտելիք չունենք, բայց երբ որ Տիկին Հովսեփյանը դեղ շրջանառության ոլորտից բողոքում է, ինքը ակամայից պետք է նաև մի փոքր ձախ անի եւ վերև նայի եւ հարցեր ուղի իր գործընկերոջը եւ ասի իսկ կարող է օրինակ դու տեղյակ ես թե ինչու համար է Հայաստանի Հանրապետությունում դեղ շրջանառության ոլորտը այդպիսին եւ ինքը միանշանակ վստահ եմ կարող է պատասխանել, որովհետեւ կասկած չունեմ տունը մեկ-մեկ ելույթները քննարկում են թե ինչ պետք է ստեղից խոսա ինքը ձեզ կասի, որ այո, այդպիսին է, որովհետև օրենքի հիմնական ջատագովը մեր տնից է։ Սա այս վերջերս ռեկվիզիտով ստեղ բան է, էլի մոդա է դարը, սա գիտեք ինչ է։ Սա 57 էջը։ Սա Հայաստանի Հանրապետության դեղերի մասին օրենքն է։ Իսկ գիտեք Վրաստանի Հանրապետության դեղերի մասին օրենքը քանակով իշկան է էջերով 24 Ինչ թվում է քանակից ենք խոսում, բայց տվյալ դեպքում բառակույտից խոսացինք Հայաստանի Հանրապետության դեղերի մասին օրենքը բացառապես մի մարդու կողմից ստեղծված բառակույտ է, որը դու իշկան կարդաս չես հասկանա այն ինչի մասին է։ Եվ այդ օրենքը այո տեղեր ունի, որը որ նաև կարող է հանդիսանալ կոռուպցիայի հիմք։ Հիմա կասեք, թե ով է, ում մասին է խոսքը բան, էլի եմ ասում, ձեր թիմակցից կհարցնեք, ինքը ձեզ կպատասխանի, ձեր թիմակցի անունն է Էդգար Ազգանունը Հազարյան։ Իրանց տունն է կարելի ասել այս օրենքը գրվել։ Էլի ամենայն հարգանքով էլի իմ նախկին գործընկերոջը, ում հետ ես աշխատել եմ նույն հիմնարկում, բայց սրան ինչի համար եմ անդրադարձում, քանի որ խոսացինք իմ արժանինքների մասին։ Ես տնից մայրիկիցս հանձնարարական եմ ստացել, պետք է պարտադիր սա ասեմ։ Մի քիչ անձնական նկատառումներով օգտագործում այս ամբիոնը։ Այո, արդյոք հանդիսանում է իմ արժանինքը այն, որ ըստ պարոն Հազարյանի, որ Դավիթ Տոնոյանը իմ ընկերն է, հանդիսանում է ոչ այն, որ իմ ընկերն է, այլ այն, որ ինքը իմ փաստացի ազգականն է, եւ այո, դա իմ համար արժանիք է, ինչպես նաեւ արժանիք է այն, որ իր քեռին իմ հայրը 40 տարվա կադրային սպա է։ Էլի արժանիք է։ Արդյոք դա խոսում է ես այն մասին, որ ես գիտելիքներ ունեմ եւ հնարավորություն ունեմ պաշտպանության ոլորտի վերահսկողության մասով, չեմ կարծում, որ դա ինչ որ տենց պետք է ազդի այդ գործընթացի վրա, բայց միանշանակ ես ունեմ այդ ունակությունը տվյալ հանձնաժողովը ղեկավարելու, որտեղ ես գոնե այդ իմ փոքրիկ արժանինքներից է պաշտպանությունը եւ անվտանգությունը իրարից կարողանում եմ տարբերակել եւ հասկանալ, որ դրանք տարբեր բաներ են։ Եվ քանի որ ավարտվում է, ես ամեն դեպքում էլի կրկնում եմ, էլի։ Եվ իրականում, պարոն Հազարյան,
Այդ այնս ճիշտ եք անում, ճիշտ դիրք եք բռնել, ես որ խոսում եմ, պետք է միշտ ձեր գլուխը կախ լինի։ Հարգելի գործընկերներ, թեմաները շատ են հետաքրքիր, առաջիկայում նաև կանրադառնամ մի հետաքրքիր թեմայի, որը կոչվում է երապատերազմի իշխանություն։ Շնորհակալություն։ Պարոն Գաբրելյան, բայց թույլ տվեք ասել, որ ձեր արտահայտությունը խոսելու եւ գլուխը կախի մասին անթույլատրելի է եւ ձեզ դրա համար նախազգուշացում ենք հայտարարում։ Արթուր Խաչատրյան։